Երեք մայրաքաղաքում ազգագրական երկու բարի տոներ, տասնյակից ավելի բարի խմբերի հարյուրավոր քաղաքացիների համախմբել էր Գութան 2015 ազգագրական երկի բարի ամենամյա փառատոնը։ Ինչպես անցած տարի, այս տարի եւս փառատոնի ձևաչափը կենթանի հնչողություններ։ Ազգային եւ ազգագրական 13 երկի բարի համույթներից յուրաքանչյուրը ներկայացրել է եւ արևելյան եւ արևմտյան Հայաստանի որևէ տարածաշրջանի մշակույթը, հնչել են մոռացության մատնված երգեր։ Երեկվա տոնախմբությանը ներկային եղել նաեւ մեր գործընկերները, այնտեղից բերած տպավորությունները ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Գութան, որովհետև մեր հայի տեսակը ինքը արարման հետ կապ ունի, անմիջապես արարող է, իսկ Գութանը մեր արարման գործիքն է, մենք հողի ժողովուրդ ենք եւ դրա համար որոշեցինք Գութան, որովհետև մեր մշակույթն էլ է արարող։ Հետաքրքրված լինի մեր ազգային մշակույթով, ավելին հասկանա, ավելին տեսնի և շագրգրված լինի մասնակցելու նման փառատոններին։ Հայ ազգային երգը, պարը, երաժշտությունը ուսուցանում է երիտասարդներին, հետաքրքրություն կա երևի երիտասարդության շրջանում։ Հաճելի է, ցանկալի է, որ հաճախակի անցկացվեն նման տիպի միջոցառումներ։